Կարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի ազատամարտիկներուն համար առաքելությունը կշարունակվի։ Հայաստանի Հանրապետությունը կնշե սահմանադրության օրը։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահը ՀՀ հիմնադրամի հետ համատեղ Ֆրանսիայի մեջ կանցկացնե մեծ ցուցահանդես։ Թուրքիայի մեջ կանանց սպանությունները թեփքերը մտահոգիչ են։ Դարակիր Հայ Ջարդարաբեդ Մեսրոպյանի ստեղծած հյուրանոցը Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ լավագույններն է։ Արեմտյան Հայաստանի մեջ երաշտի և բարենային ճգնաժամի վտանգը մոտ է։ Լևոն Արոնյանը հաղթեց Gold Money Asian Rapid մրցաշարին։ Հուլիսի 4-ին Արեմտյան Հայաստանի քանի ազատամարտիկներ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանի գլխավորությամբ բարձրացան Արարատ լեռան քաղաքը։ Լանչը գդրուկ էր, սակայն ազատամարտիկները հաղթահարեցին խոցընդոտները և հասան քաղաքին։ Նախագահ Արմեն Աբրահամյանի գլխավորությամբ խումբը հասավ հարավային քաղաք, ուր 12 տարի առաջ անդեղատրաձեր հրամանատար Լեոնիդ Ասկալցյանի և ազատամարտիկ Մանուկ Սահակյանի հուշակարերը։ Հիշեցնենք, որ 2018-ին այս հուշակարերը փարփարոսության ենթարկված են։ Մանուկ Սահակյանի հուշակարը վնասվել էր, իսկ հրամանատար Լեոնիդ Ասկալցյանի վնասված հուշակարը ամբողջությամբ վերապոխվել է խումբը երիտասարդներու կողմէ, որոնց նպատակն էր պահպանել անոր հիշատակը։ Իր հրամանատար Լեոնիդ Ասկալցյանի և մարտական եղբայր Մանուկ Սահակյանի հուշակարերը Արմեն Աբրահամյանը Գարին Աբրահամյանի հետ արդեն ավելի քան 10 տարի առաջ տեղադրած են Արաքաձի քաղաքին։ Այդ ժամանակենի վեր Արաքաձի քաղաքին դեղ գտած են շարքմը այլ հուշակարեր՝ ի հիշատակ մարդի թաշտին զոհված այլ ազատամարտիկներու։ Նախագահ Արմեն Աբրահամյանը ևս մեկ անգամ նշեց, որ հուշակարերը այլևս իրենց տեղը չէին։ Անիդիալըլան այն հանցակործները, ովքեր Հայաստանի հողի վրա գոչնչացնեն մեր ազատագրական հրամանատարներու հուշակարերը, մեր պատասխանը գլլա համամասնական։ 1991 թվականին Հայաստանի Հանրապետության անկախության վերականգնմամբ անխուսափելի դարձավ նորազգային սահմանադրության ընդունումը։ Սահմանադրությունը ընդունվեցավ 1995 թվականի հուլիսի 5-ին համաժողովրդական հանրաքվեյով, հետագային հանրաքվեներով ենթարկվելով փոփոխություններու։ Սահմանադրությունը ընդունել է 7 հուլիսի 5-ը դարձավ Պետական Դոն Սահմանադրության օր։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը Հայաստանի իրավական համագարկի հիմքն է, երկրի հիմնական օրենքը, որուն պետք է համապատասխանին մյուս բոլոր օրենքներն ու իրավական ակտերը։ Սահմանադրությունը ամրագրեց Հայաստանի Հանրապետության բնույթը որպես ինքնիշխան, ժողովրդավարական, իրավական և սոցիալական պետություն, հրճագեց մարդու և քաղաքացի հիմնական իրավունքներն ու ազատությունները, սահմանեց Հանրապետության կառավարման ձևը հիմնված օրենսդիր, կորձաթիր և թատական իշխանություններու դարանջատման սկզբունքի վրա։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը ՀՀ հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆի Քորտոշյանի հետ համատեղ Ֆրանսիայի մի քանի քաղաքներուն մեջ նախատեսած են ցուցահանդես նվիրված մշակութային եղերնին, ի ցույց տնելով Թուրքիայի գոմե բռնակրված Արեմտյան Հայաստանի մշակութային արժեքները, խաչքարերը, եկեղեցիները և այլն։ Ցուցադրման փաներային ձևաչափը, որը ընդրվեցավ, իր տեսակով նորարություն է և հնարավորություն կուտա ավելի շատ քիդելիկ փոխանցելու։ Նույն վայրի մեջ նաև գծուսացրվին ֆիլմեր ջուղայի խաչքարերու մասին, որտեղ փաստով գծուսացրվի, թե ինչպես հանցակործ պետությունները գոչնչացնեն հայկական մշակութային ժառանգությունը։ Ցուցահանդեսին կներկայացվին թե Արեմտյան Հայաստանը, թե Արցախը, ցույց տալով Ադրբեջանի և Թուրքիայի վայրաքաղաքականությունը ազանգելով սպասվող վտանգի մասին։ Առաջին ցուցահանդեսը տեղի ունենա Ֆրանսիայի Անտիպ քաղաքին մեծ հույն թվականի սեպտեմբերի 30-ին, այնուհետև կշարունակվի Լիոնի, Մարսելի և այլ քաղաքներու մեջ։ Թաթարեցնենք կանանց սպանությունները պլատֆորմի հունիսյան զեկույցի համաձայն Թուրքիայի մեջ սպաննվեր է 18 գին, 20 գին ևս մահացած է գասկածելի եղանակով։ Ըստ զեկույցի, 18 կանանց մեդասը սպաննվեր ամուսիններու կողմէ։ Սպաննված 18 կանանց մեդասն 2-ի սպանության պատճառը չի բարձվիր։ 4-ը սպաննվեր են այնպիսի պատճառներով, ինչպիսին են ամուսնալու ձվելը, հաշտվել է ետք հրաժարվիլը, ամուսնանալ է հրաժարվիլը։ Իսկ 2-ը սպաննվեր են տնտեսական պատճառաբանություններու բադրվագով։ Սպաննված կանանց 50% սպաննվեր է սեփական դուներու մեջ։ Ամերիկյան Հաուս Բյուտիֆուլ Բարբերականը գազմեր է աշխարհի ամենանշանակալից հյուրանոցներու ընդրանին, որոնք կարող են զարմացնել ոչ միայն սովորական մարդկանց, այլ և ոգեշնչել պրոֆեսիոնալներուն, ճարտարապետներուն և դիզայներներուն։ Շատ երկիրներ գրգին հասանելի կթարնան համավարակի սահմանափակումներու չեղարգվելու շնորհիվ և ճարաբարություններու գադարյալ ժամանակն է։ Եթե դուք կձրակրեք հյուրանոցի համար ամրագրել արձակուրդի ժամանակ, անպայման ընտրեք այն դարբերակը, որը կզարմացնե ձեզի ոչ միայն հարմարություններով, այլ և դիզայնով գրած է բարբերականը։ Ցանկին մեջ ընդգրկված են հյուրանոցներ, որոնց ներքին հարթարանքը կատարված է թարի մեծագույն ճարտարապետներու և դիզայներներու կողմէ։
Նման հյուրանոցներն են Saint Regis Washington-ը, նախկին ժամանակ հայտնի եղած է որպես The Carlton Hotel. Այն 95 տարի առաջ նախագծեր է Ամերիկա Միացյալ Նահանգներ տեղափոխված դարակիր հայ ջարդարապետ Միհրան Մեսրոպյանը. Հարգ է հիշատակել նաև, որ հյուրանոցը կգտնվի Սպիտակ Դունեն ընդամենը երկու թաղամաս հեռավորության վրա։ Օդերևութաբանության գլխավոր վարչության տվյալներու համաձայն մայիսին տարածաշրջանային դեղումներու ամենափարձր նվազումը նորմայի համեմատությամբ տեղի ունեցել է Արևմտյան Հայաստանի հարավարևելյան շրջանին 83.3%։ Երաշտի արդյունքին հարաճիկա ժամանակահատվածին շուգայի մեջ առաջացող առաջարկ պահանջարկի անհավասարակշռությունը սպարողի վրա բացասաբար կանցրացառնա։ Կանխատեսելիությունը կթարնա անհնարին, իսկ գյուղատնտեսական ապրանքներու քիները գայուն չեն լար։ Հետևաբար արդատրողներուն պետք է աջակցիլ։ Այս տարի երաշտի պատճառով ինչպես մեղրի արդատրության, այնպես էլ մեղվափուծության շրջանին 70% գորուստ կսպասվի։ Երկրի կենտրոնական, հարավային և արևելյան մասերու բարձրաթիր վայրերուն մեջ, քրեթե բոլոր չրային տարածքները, որոնք պարզապես փրկության օղակ են, շատ կենդանի արարածներու համար չորցած են։ Լևոն Արոնյանը նվաճեց Արաք շախմատի Gold Money Asian Rapid Online հաղթողի գոչումը։ Եզրափակիչի երկրորդ խաղային օրը եւս հայ կրոսմայստերը ուժեղ գտնվեցավ ռուսաստանցի Վլադիսլավ Արդեմյևեն։ Արոնյանը հաղթեց առաջին ու երկրորդ բաժինները, որու արդյունքին հաջորդ երկու բաժինները անցկացնելու անհրաժեշտություն չեղավ։ Եզրափակիչի առաջին խաղային օրը Լևոն Արոնյանը առավելության հասած էր 2-5-1-5 հաշիվով։ Հիշեցնենք, որ գիսաեզրափակիչին Լևոն Արոնյանը թայ բրեյքին բայկարեն դուրս ցկած էր աշխարհի չեմպիոն Նորվեգացի Մագնուս Կարսլենին։ Մրցաշարի նախնական փուլը հայ կրոսմայստերը 15 հնարավորեն վաստակեր էր 10.5 միավոր և պլեյ-օֆ դուրս եկավ առաջին դեղով։ Կարորդ եզրափակիչին անուժեղ գտնված էր հնդիկ Արջուն Էրիգասիսեն։ Gold Money Asian Rapid-ը Մագնուս Կարստենին գազմագերպած Meltwater Champions Chess Tour-ի 7-րդ փուլն է։ Արևմտյան Հայաստանը կշնորհավոր է հայ շախմատիստին մաղթելով նորանոր հաղթանակներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը, հաջորդին թեզի կներկայացնենք Նաիրյան Vocal Ensemble Մշոգորանի ստեղծագործությունը։ Տեսահոլովակի ամբողջական տարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայք Քեչյան։ Մնացեք խաղաղությամբ։